ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը սոցիալական ցանցի իր էջում հրապարակել է օգոստոսի 8-ին Սպիտակ տանը իր, Փաշինյանի եւ Ալիևի լուսանկարը՝ կից գրելով. «Մեծ պատիվ էր օգնել կարգավորելու Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ պատերազմը եւ միաժամանակ ընկերանալ այս երկու մեծ առաջնորդների ու մարդկանց հետ»։ Նիկոլ Փաշինյանը արձագանք շնորհակալություն է հայտնել Թրամփին պատմական համաձայնագրի կնքման միջնորդության համար եւ վերահաստատել իր հանձնառությունը։ Ալիևն էլ Թրամփին արձագանքել է մեկ այլ լուսանկարով, որում ինքն ու Փաշինյանը, իսկ նրանց հետևում ԱՄՆ նախագահի նկարը։ Ալիևը գրել է, որ բարձր է գնահատում Թրամփի դերը Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ խաղաղության գործընթացի առաջխաղացման եւ Վաշինգտոնի պատմական գագաթնաժողովը հյուրընկալելու համար։ Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը Բաքվի դատական նիստի ժամանակ միջնորդել է հարցաքննել Նիկոլ Փաշինյանին, ԵԱՀԿ Մինսկի խմբի անդամներին եւ Ադրբեջանում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչներին իր դեմ հարուցված քրեական գործի շրջանակներում։ Ըստ Ազերթաչի, Վարդանյանը ներկայացրել է նաեւ այլ միջնորդություն։ Նա նշել է, որ զինվորական չէ եւ համաձայն չէ իր գործը Բաքվի ռազմական դատարանում քննելու որոշման հետ։ Հաղորդվում է, որ նախկին պետնախարարը նաեւ միջնորդել է դատարանում հարցաքննել Արցախում ռուսական խաղաղապահ զորքերի հրամանատարներին, ասելով, որ համաձայն չէ սահմանը հատելու ապօրինի մեղադրանքի հետ։ Միջնորդությունները կամ չեն քննարկվել, կամ մերժվել են։ Արաբական Միացյալ Էմիրությունները անհամբերությամբ սպասում են Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ խաղաղության պայմանագրի ստորագրման ճանապարհին ձեռք բերված հաջողությունների եւ դրական առաջընթացների շարունակությանը։ Օրերս Շուշիում այս մասին հայտարարել է այդ երկրի նախագահը։ Նրա խոսքով, Էմիրությունները մեծ կարևորություն են տալիս Հարավկովկասյան տարածաշրջանում խաղաղության եւ կայունության հաստատմանը, ինչպես նաեւ շահագրգռված են զարգացնել հարաբերությունները տարածաշրջանի բոլոր պետությունների հետ Ադրբեջանի գլխավորությամբ։ Հուլիսի 18-ից հեչի ժամանակավոր կառավարիչ նշանակված ԿՊԱ-ական Ռոմանոս Պետրոսյանը մոտ 5.2 միլիոն դրամ աշխատավարձ է ստանում, գրում են ԶԼՄ-ները։ Պետրոսյանի բարձր աշխատավարձ վճարելու պարտավորությունը հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի որոշմամբ դրվել է հեչի սեփականատիրոջ Սամվել Կարապետյանի ուսերին։ ՄՎՑ պետի պաշտոնում Պետրոսյանը ստանում էր 790 հազար դրամ աշխատավարձ։ ԶԼՄ-ները գրում են, որ նա հեչ մտնելուց առաջ հայտարարեց, թե իբր հանուն Հայաստանի է գնում հեչ այն առողջացնելու նպատակով, սակայն տեղի ունեցավ հակառակը։ Աշխարհի ամենահեղինակավոր վարկանշային ընկերություններից մեկը Moody's-ն էլ առանձնացրել է, որ նվազել է հեչի ընկերության վարկանիշը եւ այս տեմպերով առաջիկա 12-ից 18 ամիսներին այն չի բարձրացվի։ Ադրբեջանցի ուժայինները հայտարարում են իբր Շուշիում զինամթերքի մեծ խմբաքանակի հայտնաբերման մասին։ Ադրբեջանի պետական անվտանգության ծառայության, ՆԳՆ եւ ականազերծման գործակալության համատեղ հայտարարության համաձայն Շուշիի շրջանի Հին Շեն գյուղում մեծ քանակությամբ զենք ու զինամթերք է հայտնաբերվել ու առգրավել։ Ադրբեջանական լրատվամիջոցներում տարածվող տեսանյութերում երևում են ինքնաձիգեր, ինչպես նաև ատրճանակներ, շարժական ռադիոկայաններ, սահավարտներ եւ ԱԱՑ հայատառ գրությամբ զրահաբաճկոններ։ Ամենայն Հայոց Կաթողիկոս Գարեգին II-ը Վատիկան կատարած պաշտոնական այցի ընթացքում հանդիպումներ է ունեցել մի շարք կառույցների պատասխանատու կարդինալների հետ։ Տեղեկությունը հայտնում է Մայր Աթոռի տեղեկատվական համակարգը։ Վեհափառ Հայրապետը եւ Վատիկանի պետքարտուղար կարդինալ Պիետրո Պարոլինին հանդիպման ընթացքում անդրադարձել են նաև աշխարհի տարբեր կողմերում ծավալվող հակամարտություններին, ինչպես նաև մեր տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներին։ Կայուն եւ երկարատև խաղաղության վերականգնման համար կարևորվել են ինչպես նաև միջազգային հանրության, այդ թվում նաև քույր եկեղեցիների կողմից ներդրվող ջանքերը։ Եվրոպայի հնգակի չեմպիոն Սարգիս Ստեփանյանը կրկին նվաճել է պարաբասկամարտի աշխարհի չեմպիոնի կոչումը։ Նա այդ մասին հայտնել է Facebook-յան էջում։ Մինչև 80 կիլոգրամ քաշային կարգում դարձա աշխարհի չեմպիոն։ Սա արդեն իմ 4-րդ չեմպիոնական տիտղոսն է, գրել է նա։ Պարաբասկամարտի աշխարհի 27-րդ առաջնությունը անցկացվում է սեպտեմբերի 10-ից 23-ը Բուլղարիայի Ալբենա քաղաքում։ Ադրբեջանական տեխնիկայի կամ զինամթերքի հերթական խմբաքանակն է ստացվել, այդ մասին են վկայում Սիկվեյ ավիաընկերության թռիչքներն ու նախկինում կնքված ռազմական պայմանագրերը։ Ուշագրավ են հատկապես Իլ-76 ՏԴ-90 ՎԴ ինքնաթիռի վերջին թռիչքները։ Հայտնի է, որ Իսրայելը Ադրբեջանին զենք մատակարարող հիմնական երկրներից է։ Օրերս Սիլքվեյի բեռնատար օդանավը Բաքվից ուղևորվել է Թել Ավիվ, բայց վերջին ամիսներին ավիաընկերության ինքնաթիռները հատկապես ակտիվ մեկնում են Էյլաթ։ Միաժամանակ տեղեկություններ կային, որ հաշվի առնելով Գազայում ցախալի ռազմական գործողությունները, Բաքուն վարվել է հետևյալ կերպ. մատակարարված զենքի մի մասը ժամանակավորապես հետ է ուղարկել Իսրայել։ Երևանի ավտոբուս ՀԲ խոսնակ Գեղամ Ասատրյանը սոցցանցի իր էջում գրել է, որ Կոմիտասի պողոտայում թիվ 97 երթուղին սպասարկող հանրային տրանսպորտի վարորդի ինքնազգացողությունը վատացել է։ Տեղում հավաքված քաղաքացիների և ուղևորների արագ արձագանքի շնորհիվ վարորդը տեղափոխվել է մայրաքաղաքի բժշկական կենտրոններից մեկը և այս պահին գտնվում է հետազոտության փուլում։ Ըստ անհրաժեշտության կտրվի լրացուցիչ տեղեկատվություն, ասված է հաղորդագրությունում։